դատավորներին Այ քեզ բա։ ներկայացնելիս, այսինքն Շատ լավ։ այնպես ազդեցություն եք ունենում եւ դուք խոսեցիք նաեւ նախադեպային որոշում ենք կայացրել Այդ ճակերտներով ասեցի նախադեպային։ Բայց ամեն դեպքում ուղղակի եւ ցանկանում եք որ ուղղորդիչ նշանակություն Այո։ Ես կարծում եմ որ դուք բարձրագույն դուք զապիս եք անում ձեր հարցը։ Չէ։ Հա, ասեք։ Ուղղորդելու, այսինքն բարձրագույն դատական խորհրդի որոշումները ուղղորդիչ նշանակություն ունեն դատարանների համար, ես որքանով գիտեմ, վճռաբեկ դատարանի որոշումներն են, որ Հիմա դուք կարծում եք, որ մենք որևէ մի դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկելու մասին որոշումը, եթե տեղադրում ենք մեր կայքում, կամ եթե որոշումը ուղարկում ենք մնացած բոլոր դատավորներին, որպեսզի այդ որոշման հետ ծանոթանան, դա հստակ չի, ով կկարդա, ով չի կարդա, դա արդեն դատավորներին դրանով ուղղորդում ենք։ Ես Քավլից ես ասեցի ուղարկում ենք իրենց, որպեսզի իրենք ընթերցեն, ծանոթանան։ Բոլոր որոշումները դրվում են մեր կայքում։ Գիտեք, սա միջդատական վարույթի, այսպես ասեմ, այդ խնդիրները անփոփող մեկը մյուսին լրացնող երկու որոշումներ էին, դրա համար մենք ուղարկել ենք։ Հիմա գուցե հակակոռուպցիոնով, որ մենք ստացել ենք հաջորդ միջնորդությունը դատավորին պատժելու, էտել ենք ամենայն հավանականությամբ ուղարկելու, որովհետև այդ բնույթի առաջի գործն է։ Չէ, Վարդազանինը անցած է, ավարտվել է։ Սա այդ բնույթի միակ որոշումն է, որ մենք ստացել ենք, որը նոր ենք ստացել, այ վստահ եմ, որ դա էլ անպայման ոչ միայն կուղարկենք, այլ նաև կայքում կդնենք, գուցե Լիլիթը այլ տարբերակներ գտնի դրանք տարածելու։ Հիմա եթե դրանք ուղղորդելու են, ուրեմն շատ լավ են ուղղորդելու, որպեսզի դատավորները ձեռնպահ մնան դատավոր գործելու ժամանակ կամ որպես դատավոր աշխատելու ժամանակ բիզնեսով զբաղվելուց։ Դա կարևոր չի որն է, մենք կքննենք դուք իմանաք։ Բայց ես ձեզ ասում եմ, եթե դա ուղղորդելու է, ուրեմն լավ ուղղորդում է, որպեսզի մարդիկ բիզնեսից հեռու մնան։ Եթե կնայենք ինչ որոշում կընդունենք, հիմա չեմ կարող ասել։ Ես միաձայն չեմ, մենակ չեմ ընդունում։ Շատ լավ, բան եմ ասել, ձեզ ասում եմ, որ այո, որոշ դատավորների ներքին համոզմունքը մինչև 18 թվականը այդ միջնորդություններում եղել է ընդամենը 2-3% դեպքերում, 18 թվականից հետո 50, 40, 60% դեպքերում։ Շատ լավ ներքին համոզմունք է եւ բավական բան է, աճ է գրանցել այդ ներքին համոզմունքը։ Որևէ դատախազ որևէ կարգապահական հարուցելու լիազորություն չունի։ Այդ դուք սխալ եք մեկնաբանում։ Լավ արել, քաղաքացին էլ է դիմում։ Եթե քաղաքացին իրանք ունի դիմելու դատախազը չի կարող, փաստաբաններն էլ են դիմում, քննչական ծառայություններն էլ կարող են դիմել, ցանկացած քաղաքացի, հայցվոր, պատասխանող, մեղադրյալ, տուժող, վկա, բոլորը կարող են դիմել։ Չհասկացա, դատախազությունը ուր չի դիմել։ Արդարադատության նախարարությանը, որպեսզի դատավորների կարգապահական Այո։ Այո։ Նախկինում շատ քիչ է դիմել, օրինակ վիճակագրությունը 19 թվականի Այո։ տարվա ընթացքում 1-2 կարգապահական վարույթ հարցեր դատավորների նկատմամբ, հիմա միայն այս տարի 20-ի է հասնում 2021 թվականի կարգապահական։ Շատ լավ, իսկ դուք գտնում եք, որ գլխավոր դատախազին էլ եմ ես ուղղորդում։ Չէ, Բա ես ինչի բան եմ։ Բայց գլխավոր դատախազը ուրեմն միայն հաղորդմամբ հանդես է գալիս ազգային ժողովին, որևէ մեկին հաշվետու չէ, առավել ևս բարձրագույն դատական խորհրդին։ Դա այդ հարցը, որ ինձ տալիս եք, ինչի համար եք տալիս։ Ամփոփենք գործընկերներ, վերջին հարցը։ Խնդրեմ։ Պարոն Ջահանգիրյան, փոխվել Վարդազարյանի հարցը։ Այո։ Փաստորեն դատարանը գտել է, որ նրա լիազորությունները չպետք է կասեցվեն, եթե չեմ սխալվում, էլի։
չպետք է կասել։ Չէ, դիմել է շրջանում, բայց միևնույն ժամանակ գլխավոր դատախազությունը բողոքարկել է այդ որոշումը եւ դա բողոքարկման փուլում է։ այո Այստեղ օրենսգիրքը ինչ է։ օրենսգիրքը ասում է մեր դատական հիմա ասեմ 165-ներ հիշողությամբ գուցե սխալ ասեմ, բայց 165-ի առաջի մասի համաձայն Վարչագույն դատական խորհուրդը կասեցրել է Վարդազարյանի որպես դատավոր եւ դատային նախագահ լիազորությունները մինչեւ այդ քրեական գործով վարույթի ավարտը։ Ես ձեզ համար ասեմ, իրավաբան չեք դրան, վարույթը ինչպես կարող է ավարտվել։ Արդարացման դատական ակտով, մեղադրական դատական ակտով կամ մինչ դատական վարույթն իրականացնող մարմնի քրեական հետապնդումը դադարեցնելու գործի վարույթը կարճելու ակտով։ Հիմա եթե դրանցից որևէ մեկը չկա, մենք ինչպես պիտի վերանայենք այդ խնդիրը։ Եվ մենք ասել ենք, քանի որ մենք այդ վեճի մեջ կողմ չենք, Վարչագույն դատական խորհուրդը կողմ չէ այդ վեճով։ Մենք չենք կարող այդ գործով որոշում կայացնել, կստանանք այդպիսի ավարտական ակտ, կքննարկենք լիազորությունների կասեցման հարցը կամ այլ հարց, բայց քանի դեռ չենք ստացել, ո՞նց քննարկենք։ Իր քրեական գործը իր լիազորություններին չի առնչվում, եթե ծանոթ եք։ Ուրեմն տեսեք, մենք քրեական գործին բնականաբար ես ծանոթ չեմ կարող լինել, բայց այն միջնորդությունը, որը գլխավոր դատախազը դիմել է խորհրդին, այդ միջնորդությանը մենք ծանոթ ենք եւ ծանոթ եմ այդ գործին այնքան, ինչքան ձեզանից յուրաքանչյուրը։ Եթե գլխավոր դատախազը գտներ, որ այդ չգիտեմ, իր կատարած գործողությունները բխել են խորհրդի որպես դատավոր անդամի լիազորություններից, խորհրդի որպես դատավոր անդամի լիազոր, ուրեմն նա պետք է դիմեր խորհուրդ, խորհուրդը պետք է հաղթահարեր այդ անձեռնմխելիության արգելքը, այնուհետև նոր քրեական հետապնդում հարուցվեր, հասկանում եք, բայց գլխավոր դատախազը համարել է, որ դա իր որպես դատավորի լիազորությունների հետ առնչություն չունեցող խնդիր է եղել եւ դիմել է մեզ ուղղակի տեղեկացնելով, որ հարկավոր է նրա լիազորությունները կասեցնել, ինքը այդ քրեական հետապնդումը արդեն նախաձեռնում է։ Մեզ ուղղակի տեղեկացնում է։ Երկու ռեժիմ կա։ Մի դեպքում, երբ դիմում են խորհրդին, ասում են, տվեք ձեր համաձայնությունը, ասենք, որևէ դատավորի քրեական հետապնդման ենթարկելու մասին կամ կալանքը որպես խափանման միջոց նրա վերաբերյալ ընտրելու կամ մեզ ուղղակի տեղեկացնում են, որ այսինչ դատավորի նկատմամբ քրեական հետապնդում է սկսվել, լուծեք նրա լիազորությունների կասեցման հարցը։ Վարդազարյանին այս երկրորդ դեպքով է գնացել, ավելին չեմ կարող ասել։ Պարոն Ջհանգիրյան, ըստ էության, թե Վարդազարյանը նախնական չի ընդունում իր քրեական գործով, ճիշտ է շատ չեն խոսում, ամենայն դեպս իր փաստաբանները այդպես են ասում եւ ըստ էության Վարդազարյանը համարում են ակտիվ իշխանության մերձավորը եւ ըստ էության կա տեսակետ, որ ներկայիս իշխանությունը պարզապես փորձում է նրանից ազատվել որպես Վարչագույն դատական խորհրդի նախագահ, որպեսզի այն վեթինգը, այն բարեվարկությունը, որը որ ակնկալվում էր, իրականացվեր մեկ այլ մարդու ձեռքով, քանի որ նրա ձեռքով։ Գիտեք, հիմա տեսեք, այս օրենսգիրքը ես չեմ հիշում, 16 թվին են ընդունել մեր դատական օրենսգիրքը, թե 17, ստացվում է, որ դեռևս 16 թվականից պլանավորել էին, որ այս գործող նախագահին Վարչագույն դատական խորհրդի պիտի ինչ-որ ձևով հեռացնեն, հետո էլ ես այս ԲԴԽ-ում պիտի լինեի այդ 16 թվից որոշված տարիքով էլ ամենաավագը լինեի, որ ես փոխարինեի։ Ախր չի կարելի տենց, չգիտեմ, ինչ ասեմ, խուճուճ սխեմաներ մտածել, էլի։ Ինձ այս ԲԴԽ անդամի տեղում ընտրվելու առաջարկությունը եղել է 21 թվականի հունվարին։ Ես դրանից առաջ ոնց կամ էլ ես ընդհանրապես այս օրենսգրքի մշակման աշխատանքներին երբևիցե չեմ մասնակցել։ Նույն հաջողությամբ տարիքով ավագը կարող է լինել մեկ այլ խորհրդի անդամ եւ նա դառնալ պաշտոնակատար։ Հիմա գիտեք, ժամանակագրական հետ ու առաջը չի նշանակում պատճառահետևանքային կապ։ Այդպես չի կարելի։ Եթե տես լինի, ուրեմն ով ենթադրենք ծնվել է այսինչից առաջ, ուրեմն այն մյուսի ենթադրենք ծնողն է։ Դա չի լինի այդպես, չէ՞, պիտի պատճառահետևանքային կապեր լինեն։ Այդ մարդիկ ամուսնացած պիտի լինեն, որ այս երեխան նրանը լինի, չգիտեմ ինչ լինեն, եւ այլն։
Հիմա չի կարելի սա կապել, որ սենց եղա, ուրեմն սենց կանեք, զտումը ում ձեռքով կանեն, բարձրագույն դատական խորհուրդը նրա նախագահան որևէ լիազորություն չունի։ Բարձրագույն խորհրդի նախագահան, պաշտոնակատարը բոլորը ընդամենը ունեն մեկ ձայն։ Եվ դուք շատ լավ գիտեք, որ այստեղ պարիտետային սկզբունք է։ 5 դատավոր է, 5 իրավաբան գիտնականներ են։ Եթե իրավաբան գիտնականները մեկը համալսարանից է, մեկը ուրիշ տեղից է, ես ընդհանրապես մեր տանից եմ եկել այստեղ եւ այլը, չեմ աշխատել այդ ընթացքում, ապա դատավորները նույն կորպորացիայից են, նույն դատավորների ժողովն է իրենց ընտրել։ Եվ որպեսզի որևէ որոշում ընդունվի, այս դատավորներից մեկը կամ իրավաբաններից մեկը պետք է միանա մյուս կողմի առաջարկին։ Հակառակ դեպքում որևէ որոշում չի կարող ընդունվել։ 6 ձայն է պետք է առնվազն։ Խնդրեմ։ Պարոն Ջանալյան, դուք պատկերացնում եք որևէ իշխանություն, որը կխոստովանի, որ այո, դատավորների նկատմամբ ճնշումներ է գործածում կամ առհասարակ քաղաքական դեպատում է իրականացնում որևէ անձի նկատմամբ, եւ եթե չեք պատկերացնում, ենթադրվում է, ապա դատավորների նկատմամբ ինչ պիտի լինի, որ դուք դա որակեք որպես ճնշում։ Ես այդպիսի առաքելություն չունեմ։ Ես այդպիսի առաքելություն չունեմ։ Նախ ձեր առաջի հարցին դուք հարցը տվեցիք, դուք էլ պատասխանեցիք իմ փոխարեն, շնորհակալ եմ։ Երկրորդն էլ ես որևէ մեկի ճնշում, ոչ ճնշում այդպիսի ընդհակառակ, օրինակ այսօր ես մի իրազեկում եմ ստացել մի մարզի մի դատարանի դատավորի հետ առերեսման կապակցությամբ։ Կապնվել եմ այդ դատավորի հետ, փորձել եմ ճշտել, թե ինչ առերեսման մասին է խոսքը գնում։ Ինքն էլ պատճառը բանել է, որ մեկին արդարացրել է, դատախազությունը դժգոհ է, այնտեղ չգիտեմ տուժողի մայրը թե հայրը մեկին քաշ քշել է, իրար չգիտեմ հարվածել են, ինչ, այդ գործով ուզում են իրեն առերեսում, անել այդ տուժողի հետ։ Օրինակ, դա ճնշում է դատավորի վրա, թե ոչ։ Քանի որ այդ գործով այդ դատավորը արդարացման դատական ակտ է կայացրել։ Ես էլ ասել եմ, չգնաս այդ առերեսմանը, մինչև ես կփորձեմ տեսնեմ, քո այդ առերեսումը անհրաժեշտություն է, թե ոչ։ Եթե քո տեսածը, քո ասածը, քո պատմածը 4-5 հոգի, կարգադրիչ, գործավար, նիստերի քարտուղար եւ այլը, բոլորը պնդում են։ Ինչ են ուզում անպայման դատավորին տանեն առերեսման։ Ճնշում է թե ոչ, այդ դուք որոշեք։ Ես դեռ ուսումնասիրում եմ։ Հենց որ որոշեմ, կասեմ։